Վիոմոլարև տրի կենտրոննում ակտիվ իրարանցում էր կենտրոնի նախաձեռնած հերթական միջոցառումը հագուստի ցուցադրություններ կամ ինչպես ընդունված է ասել fashion show-ն։ Վիոմոլում գործող բրենդային տաղավարները միջոցառման հյուրերին եւ ամենանրբավոճ ու նրբաճաշակ հաճախորդներին ներկայացան աշուն ձմեր հավաքածուով։ Սեզոնային հավաքածուով հագուստի ցուցադրության Վիոմոլի նախաձեռնությունն ըստ կազմակերպիչների կլինի շարունակական հաճախորդներին ներկայացնելով նույնիսկ այնպիսի նմուշներ, որոնք կարելի է գտնել միայն Վիոմոլի տաղավարներում։ Միջոցառման հիմնական նպատակը մեր մոլում գործող բրենդային խանութների աշուն ձմեր հավաքածուն ներկայացնելու համար է։ Մենք շատ հետաքրքիր համադրություններ ենք ստացել ու հուսով եմ մեր հաճախորդները հենց այդ համադրություններով էլ կարող են մտնել խանութներ ու արդեն միանգամից պատրաստի լուքեր ստանան իրենց համար։ Մեզ մոտ ասեմ վաղուց էր միտքը fashion show կազմակերպելու հետ կապված, դրա համար սպասեցինք մինչև այս ժամանակը, երբ որ արդեն ակտուալ է աշուն ձմեր հավաքածուն։ Հուսով եմ արդեն ապագայում կլինեն գարուն համար եւ այդպես շարունակաբար։ Նաեւ պլանավորում ենք մանկական խանութների համար առանձին կազմակերպել fashion show, արդեն միտքը կդնենք պլանավորներ կգնան մանկական խանութների վրա։ Հայտնի բրենդներ ունենք, հաճախորդներին իհարկե ընթացքում տեղեկացնում ենք յուրաքանչյուր բրենդ բացվելու դեպքում, իրենք արտեղյակ են լինում, կարող են մեզ հետևել մեր Facebook-յան, Instagram-ի էջում, YouTube-յան ալիքում, այնտեղ ամեն ինչ տրամադրում ենք, բայց որ մեզ մոտ կան խանութներ, որ միայն մեր Վիոմոլում են գործում։